Bağın can girim, avan var tanan ayı. İşim var işte. Lav, iş olup tümler hişet. Ciş tasat inş lav er bor yerek, eştek nerika çeyik, datavarın nerika esne lukam. Vat er bortev karoğa pataşkhanayık, vorovetev yerek. Yelütneri mi karabor mas işkhanakan, navirvat er Hayastanum ընտրությունների կեղծելու. 95 թվի 96 98 այդպես բոլոր տարիների խորհրդանշականներ Տիգրան Մուկուչյանը 95 96-ի կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ 3 ներկա էր հետո նաև դուք պարոն Ջանգիրյան ուղղակի ուզում եմ հարց ուղղել ընտրե դուք երբևէ ընտրակերտիկների մասնակցել եք 95 96 98 թվականների 2003 չեմ ասում արդեն զինվորական 8-ին իրար հետ ենք չեմ մասնակցել ամեն ինչին շատ լավ Մի բան եմ ձեզ ասեմ, օրինակ ինձ ա վերագրվում այնպիսի բաներ, որոնց հետ ընդհանրապես առնչություն չեմ ունեցել։ Մասնավորապես 96 թվի ընտրությունների հետ բացարձակ նույնիսկ քվեարկության չեմ գնացել, բայց բոլորդ կարծում եք, թե ես շտաբ եմ ղեկավարել ընտրական հանձնաժողովի նախագահ եմ եղել, չէ՞։ Բացարձակ որևէ մասնակցություն չեմ ունեցել, ստուգեք, եթե պարզվի Ես նույնիսկ քվեարկության եմ գնացել, ես իմ պաշտոնից հրաժարական եմ տալի։ Այնպես որ իմ անվանը շատ բաներ է կապվում։ Չգիտեմ, գուցե ճակատագիրս է այդպեսին, գուցե ազգանվան հնչեղությունն է։ Ձեր անունների հետ էլ է շատ բաներ կապվում, չէ՞, բայց դուք էլ որոշ դեպքերում այնտեղ չեք։ Հիմա ինչ կարող է անել ընտրական հանձնաժողովի, թեկուզ կենտրոնական նախագահի տեղակալը։ Դու կարող եք ասել Ունի մի ձայն, ոնց որ 24 թե 26 անդամ էր, եթե չեմ սխալվում, 95 թվականին։ Եվ մեծ հարգարժան մարդ էր, պարոն Ամիրյանը, հսկայական փորձով, տարիքով, քաշով եւ այլը։ Եվ ինչ պետք է աներ այդ հանձնաժողովի նախագահի տեղակալը, որ այդպես ուրճացնում են եւ այլ եւ այլ։ Ես հասկանում եմ այդ թվականներին ձեր կուսակցության այդ չմասնակցելու խնդիրը եւ այլ, բայց որևէ առնչություն չեմ ունեցել։ Նաեւ 98-ին, որ ձեր հետ ենք մասնակցել, չէ՞, վստահ եմ, որ էլի առնչություն չի եղել, որովհետեւ այդպես է եղել։ Ահա։ Արձագանք պարոն Մանուկյան։ Պարոն Ջանգիրյան, ընտրությունների կերտելու մասին երեք ելույթներում ես չէի ասում, որ դուք քննարկեք։ Ինչ կարևոր է ասել։ Ազգային ժողովի նախագահից սկսած, որ այդպեսի բան չի եղել։ Շարունակեմ, ավարտեմ խոսքս։ Բացառման սկզբունքով ուրեմն պարոն Ջանգիրյան, խնդրում եմ երբեմն փոխանցել, որ օրինակ ձեր անվան շուրջ, որ ասեկոսը ներկան իրականությանը չեն ամեն պատասխանում, եւ արմագեդոններ նկարագրել, թե ինչպիսին են ամեն ինչ վատ եղել, կոնկրետ ձեր օրինակով դուք հերքում եք։ Ուրեմն Բացասման սկզբունքով նույնպես կարելի է հերքել։ Շնորհակալ եմ։ Պարոն Մանուկյան, ես ի սկզբանե սկզբում հայտարարեցի, որ տարբեր հատվածների միջև ես դալիճում ընթացող քաղաքական քննարկումներին ոչ մասնակից եմ լինելու, ոչ կարող եմ մասնակցել, ոչ էլ կմասնակցեմ, եւ որևէ դիրքորոշում այդ հարցերի հետ կապված չեմ ասում։ Դուք իմ անձի հետ կապված եք հարցնում, ես էլ ասում եմ, այդպիսի բան կամ եղել է, կամ չեղել է։ Այսքանը։